Պատմության ցալքերում նիրհած ճշմարտություններ շատ կան, որոնք լույս աշխարհ են գալիս երջանիկ պատահականությամբ։ Մեր պատմությունը երեք դար անց լույս աշխարհ եկած ճշմարտության մասին է, որի ետևից ուղևորվեցինք Վատիկան ու որոշեցինք մեր պատմությունը շարունակել այստեղից։ Աս կարդեսը գրուխ խորզոս պան մն է, այդ սուսանտեսին ամենա կարևոր նմուշներեն մեկն է, և այդ նոր կյուն մն է, այդ կյունին բալասխանադուն Գաբրիելա Ուլուհորջյանն է, Բոլոնիայի հայ ամպիոնի վարիչը, որը աս կարդեսը կդավ 1951-ին։ Ինձ զանգահարեցին, ասելով, որ գիտեք, մենք մի կարտես կդելենք, որի վրա կրություններ կան անասկանալի։ Հետևը լատիներեն կրված է տաբուլա արմենիակա։ Պետք է ասեմ, որ այսպեսի հուզիչ ժամանակ չեմ ապրել, ինչպես այդ օրը, որ գամաց-գամաց պացարեցինք այս կարտեսը։ Իշադագարանը գա, որ շատ լավ գարտացվում է, և ամեջապես դա իմացա, որ 1691-ին բոլսում երեմաչել է բի Քյումյուրջյանը, այս բոլոնյացի գոմս Ֆերդինանդու Լուդովիկո Մարսիլի խնդրանքով պատրաստել է հայոց եկեղեցի աշխարհակրություն։ Երեք տար անհայտ մնացած էր, այդ կարտեսը իդալացի դիվանակետը Մարսիլի անունով, բոլիս, խնդրաձեր Երեմիա Չելիբի Քյումյուրջյանին, խնդրաձեր հայոց եկեղեցի աշխարհական կարտեսը, և այդ կարտեսը, այդ կարտեսին գոյությունը հայտնի էր, բայց կարտեսը գործված էր, և հայտնաբերվեցավ 1951-ին Բոլոնիա համալսարանի քրատարանի մեջ։ Ուրեմն սա հայոց եկեղեցի կարտեսն է, այստեղ բոլիսն է, Մարմարայի ձողը, այստեղ Գիբրոս գրզին է, սա Գիլիգյան է, սա Վանի լիջը, Արարադը, Արաքսը, Էչմիածինը և Կատողիկոսը, և Արակածը։ Եվ այս բոլոր անունները հայոց վանքեր կամ եկեղեցիներ կամ եկեղեցական հաստատություններ են։ Եվ հետաքրքիր, որ տասավորված է, ինչ որ գարմիրով շրշապատված է Էչմիածի կատողիկոսությանը, ինչ որ գարանչով է Սսի Գիլիգիո կատողիկոսությանը, ինչ որ գաբույդ է Ախտամարի կատողիկոսությանը, իսկ ինչ որ տեղին է Արցախի մեջ Գանձասարի կատողիկոսությանը։ Ուրեմն այս մասը այստեղ է մինչև վարը ամբողջ Օսմանլի Հայաստանն էր, և այս մասը Արաքսեն դեպի վեր Բարսկա Հայաստանն էր։ Եվ սա անպախտադելի հարստություն մն է, որտև այս վանքեր են մեծ մասը պորովին կանտված են։ Տապանաքարերից պոկված ու ջարդված խաչքարերի տխուր հովիտ է տարածք,
Azerinerն ու թրքախոս քրդերը ննջեցյալերին էլ հանգիստ չեն թողել։ Սրանք ավերված ու քանդված քարեշինություններ չեն լոկ։ Այստեղ խաթարվել ու ընդհատվել է մարդ արարածի զրույցը Աստծո հետ, ընդհատվել մի հեքիաթ, որի անունը պատմություն է։ Ոշոտված սրբատեղիներից այս մեկը Արցախում է, իսկ սա արևմտյան Հայաստանում։ Ձեռագրերի ինչ նմանություն թուրք և ազերի եղբայրների ստեղծագործության գլուխգործոց։ Բարարաներում վանդալիզմ բարի ծագումը կապում են համանուն ցեղախմբի վանդալների հետ, որն ավերեց Ռոմը, մի օրվա մեջ հողին հավասարեցրեց հազարամյակների ընթացքում ցավով ու տարապանքով արարվածը։ Վանդալները գնացին, նրանց փոխարեն թուրքերը եկան ու սրանց մասին էլ խարանի պես թևավոր մի արտահայտություն ծնվեց։ Այստեղով թուրք է անցել։ Թուրք և ազերի եղբայրների մի գլուխ գործոց ևս Արցախում և արևմտյան Հայաստանում։ Վանդալիզմի գրքի երկրորդ հրատարակչության մեջ ավելացրել է ջուղայի գերեզմանի ոչնչացման պատմությունը։ Այստեղ ոչ միայն հակիրճ տված է ոչնչացման այդ ամբողջ անցուդարձը, այլ նաև փաստաթղթեր Հայաստանի մշակույթի նախարարության կողմից, արտաքին գործերերի նախարարի ելույթը ՅՈՒՆԵՍԿՕ-ում, ՄԱԿ-ում, Եվրոխորհրդարանում, այստեղ տված այդ փաստաթղթերի պատճենները։ Սրանք ամենաբարձր ատյաններին հղված բողոք նամակներն են, որոնք այդպես էլ մնացին չընթերցված ու անպատասխան։ Աշխարհ իր կորուստների չափը գիտակցում է կորցնելուց հետո։ Նշանավոր Պարթենոնը թուրքերի կողմից ավերվելուց հետո միայն Եվրոպան հասկացավ, որ մարդկությունը առանց Պարթենոնի, ինչպես քաղաքակրթությունը առանց Բեթհովենի 5-րդ սիմֆոնիայի, իսկ առանց ջուղայի խաչքարերի աշխարհը երբևէ կգիտակցի, թե ինչ գործրեց։ La cultura armena e una cultura antica, e una cultura molto antica. Ինչ կասեի համաշխարհային մշակույթում հայկական մշակույթի տեղի մասին։ Առաջինը, որ հայկական մշակույթը հինավուրց է, խոսքը գնում է Քրիստոսից առաջ 4-րդ դարի, գուցե նաև ավելի վաղ ժամանակների մասին։ Եվ այդ անտիկ մշակույթն ունի ազնվականի դիտխոս համաշխարհային մշակույթում։ Ուրեմն հինավուրց լինելն ինքնին արդեն արժեք է։ Երկրորդ, դա հայկական մշակույթի շարունակականությունն է։ Այն իր լեզվով, գրերով, արտահայտման միջոցներով և ձևերով շարունակվում է մինչև օրս։ Եվ դա չնայած այն մեծ փորձություններին, տառապանքներին և հալածանքներին, որ հայ ժողովուրդը կրել է իր ողջ պատմության ընթացքում։ Բոլորս գիտենք, որ հայ ժողովուրդը իր մշակույթով բազմիցս հարություն է առել։ Եվ կարծում եմ, որ այլ մշակույթները պետք է պարտական զգան իրենց այս մշակույթի առջև, որը չնայած իր գրած չարչարանքներին հաջողել է վերապրել և ծաղկել։ Ոսմանյան Թուրքիայի պատմության որ էջն էլ թերթես արյան հոտ է գալիս։ Հայերի, հույների, բուլղարների, քրիստոնյա մյուս ժողովուրդների արյան հետքերն են դրանք։ 20-րդ դարի սկզբին, երբ բնաջնջվում ու ամայանում էր արևմտյան Հայաստանը, Եվրոպան միայն մահախոսականի պես ձևակերպեց, բնաջնջելով հայերին թուրքերը սպանում են կախարդական այն ածուին,
որն իր համար ոսկե ձվեր էր ածում։ Մենք երբեք չենք մոռնար, որ Օսմանյան շրջանին մենք հանդիսացանք այս երկրին այն հայրենակիցները, որոնք այս երկրին դուվին թադրոնը առաջին անգամ, որոնք այս երկրին դուվին արավելյան երաժշտությունը առաջին անգամ, որոնք այս երկրին դուվին ջարդարակիտությունը։ Այսօր բդ դեցեք բոլիսը եւ բդ դեցեք, որ եթե քեղեցիկ շենք մտեցեք, այդ շենքը անպայման կառուցված է հայոմը գոմե։ Կամ եթե մեր Թուրքիո թանգարաններում մեջ, եթե քեղեցիկ ցերագերներ տեսնեք արձատյա կամ չեմ գիտեր ինչ, գիտեք, որ այդ հայ վարպետի մը ցերկեն եկած է։ Եվ այսօր Թուրքիո մեջ կազմակերպված բոլոր աջուրտներուն մեջ ցերկի ցերկ կխլվին այն բաստարները, որոնք շնդված են հայ նկարիչներու կողմէ, կամ այն արձատեղենները կամ ոսկերչական աշխատանքները, որոնք շնդված են հայ ոսկերիչներու ցերկով։ Մենք հարուստ անցյալ ունենք, այդ հարուստը չենք մոռնար, այդ անցյալը չենք մոռնար, եւ գիտենք, որ այս երկրին ժողովուրդնալ, թուրք ժողովուրդնալ, գիտե թե ինչ բան կբարձի այստեղի Օսմանյան շրջանի հայ ժողովուրդին։ Սրանք Օսմանյան թուրքերի համար ոսկե ձվերածած հայերի հետքերն են։ Սրանք են։ Եկեղեցին մինչև 1983 թվականը կանգուն վիճակում էր։ Այդ մասին վկայում էին իրենք տեղացիները, բայց այդ թվականին պայթեցվել է, հայտնի չէ ինչ պատճառով, գանձախուզության, թե պարզապես որպես հայկական հուշարձան ավերելու նպատակով, բայց 1983-ին եկեղեցին պայթեցվել է։ Ներկայումս այն միակ կենտրոնական թաղակիր կամարի վրա մի փոքր մասով կանգուն մնացած եւ հյուսային ու հարավային պատերից որոշ հատվածներ միայն կանգուն մնացած վիճակում է։ Մնացածը հիմնավեր հսկա զանգվածներով պայթեցումից հետո բեկորները շահ են եկել շրջակայքում եւ ավերակ տեսք ունի։ Այս կամուրջն էլ հայերն են կառուցել ու իրենց իսկ Կամուրջի վրայով 1915-ին գաղթել Արևելյան Հայաստան։ Հետո թուրքերն այն պայթեցին, որ վերադարձի մասին խոսք չլինի։ Բայց վերադարձի մի ուրիշ անտեսանելի կամուրջ կա, որի անունը հիշողություն է։ Հույս կգա այդ օրը։ Ահա այսպես 5000 տարի կող կողքի ու անբաժան գնացել ձուլվել են իրենց լեռներին ու լեռները մարդացել են դարձել հավերժություն ու վերածննդի խորհրդանիշ։
Մեր պատմությունը կիսատ ու անավարտ կմնար առանց հայ ճարտարապետությունն ուսումնասիրող կազմակերպության մասին հիշատակելու։ Աշխարհի տարբեր երկրներում հայ ճարտարապետության նշխարներն ու բեկորները չափագրելով, լուսանկարելով, ժամանակի ու անտարբերության ճիրաներից փրկելով թղթին են հանձնում, որ գոնե այսպես փաստվի մեր լինելիության ու հավերժության սահմանները։ Կազմակերպության ձեռք բերած ծանրակշիռ փաստերի շնորհիվ մոռացության թմբիրից ճշմարտություններ են արթնանում, որոնց կարիքը աշխարհը այնքան շատ ունի։